լինի, որ բուզվում եմ պապակում եմ։ Այսօր հյուրեր չունեմ, չեմ եփում, չեմ թափում, այդ մասին մի քիչ հետո, բայց ինչ եմ ուզում ասել, չէի կարծում, չէի մտածում, որ այն ինչը, որ ինձ համար շատ խորն է, այն ինչը, որ ինձ կարող է շատ ուժեղ հուզել, այն որ ասում եմ սրտիս լարերը մինչև, այդ մասին է պետք է խոսեմ, ցույց տամ, գոչեմ, կոչեր անեմ, որ մարդիկ հասկանան, որ դա ինձ շատ հուզում մտահոգում է։ Որ նորմալ, որտեղ ուզում է լինի այդ հայը, որ մեկին այսօրվա Հայաստանի իրավիճակը չի հուզում, դող չի տալիս ներքուստ այդ մասին անգամ մտածելով, որ ինչ վիճակում է հիմա երկիրը, ինչ է կատարվում, բայց լավ բան է կատարվում իմ կարծիքով, Աստված չանի միակ մտահոգությունը բոլորիս, որ ոչ մեկի գլխից մազ չընկնի, այդ է, բայց այն նպատակը ինչի համար, որ ոտքի է կանգնել ժողովուրդը, լուսավոր նպատակա ու շատ եմ ուզում, բոլորս ենք ուզում, որ այս անգամ այս զարթոնք ասածը իրոք լույս տա, սփռվի ու այն ինչը, որ այսքան աշխարհով մենք հայերս ուզում, երազում ենք, այսօրվա մեր երիտասարդությունը կարողանա նպատակին հասցնի, ու երիտասարդություն եմ ասում, որովհետև տեսնում եմ ու ինչ պարծանք ու հպարտություն եմ ապրում տեսնելով այդ երեխեքին, որ իմ երեխեքի տարիքի երեխեք անձնազոհաբար հպարտ ու վստահ իրանց քայլը տանում են ու շատ շատ խոնարհվում ու շնորհակալություն եմ ասում ձեզ երեխեք ջան, կարևորել եմ ասում, ձեր գլխից մարս չպակասի այն նպատակի համար, որ քայլում եք, քայլում ենք, մենք հեռվից ենք, ասում եք հեռու եք, չգիտեք ինչ ա կատարում, ոնց չգիտենք, հոգնած չենք, եթե այդ մասին չենք խոսում, այդ մասին, ախր մարդիկ մեր հայերի մեջ մի բան ա մտած, որ սիրում են ազգովի մի առիթը բաց չթողնել ու այդ մասին խոսելու մի տեսակ վշտանալ, այն ինչ որ հիմա կատարվում ա, այն ասում ա լացը լաց ա բերում, եկեք ոչ թե լաց լինենք, եկեք այդ մեր հպարտությունը, մեր գլուխները բարձր, տրամադրված, որ հաղթանակի ենք գնում վերջի վերջո, այդ ձևով տրամադրվենք, լացել, լացեցնել, մարդկանց վիրավորել, աջուձախ, դուք տեղյակ չեք, դուք էսպես, այնպես, դա հեչ տեղին չէ, հետո ուզում ենք մեկը լինել, մի ազգ լինել, պետքա այն ձեր ասած դրական էներգիայով առաջ գնանք, ուժեղ լինենք։ Մեր ուժը դրա մեջ ա լինելու, հա, գիտեմ, մեր ուժը մեր միասնության մեջ ա, հեռվից հեռու, մտքով ենք ձեզ հետ, սրտով ենք ձեզ հետ, մեր աղոթքներով ենք ձեզ հետ, ես կոչ անել չեմ կարող, ինձ նամակներ են գրում, կոչ արա, ես արեք, են արեք, այ ժողովուրդ ջան, ես ընտանեկան, խոհարարական, ինչ որ ալիք ունեմ ու չէի պատկերացնում, որ իմ խոսքին այսքան մարդ սպասելու ա, սպասում ա, ու ձեզ համար եմ այս երկու խոսքը ուզում ասել, որ բոլորիդ հետ ենք, իհարկե բոլորի հետ ենք, նախորդ շաբաթ ուղիղ եթերում ասեցի երևանցիներ ջան, ձեզ հետ ենք, ինչ անեմ, ամեն օր չեմ կարող ձեր ասած այդ կոչերը անել, ինչ որ ասում եք վլոգ մի նկարի, դրանով ախր ես իմ վլոգով եմ ձեզ հետ, ես այդպես եմ գալիս ձեզ միանում, ես եթե կարող եմ մի լավ բան այդ օրը անել, հավաքել մարդկանց, ես էլ եմ մտնում մասնակցում ձեր հետ, ով ինչպես կհասկանա, ջուր, բայց ասածս, բոլորիդ հարգում եմ, անչափ, անսահման, բոլորով պարտ, բոլորովդ, երիտասարդներին ու այն մարդկանց, որ հիմա կանգնած են, ուսուսի տված, խրող դեմքերով առաջ են գնում այդ մարդկանց բոլորիս կողմից, երևի իմ անունից ասելով բոլոր սփյուռքահայերի անունից եմ ասում, որ մենք ձեզ հետ ենք, ձեր թիկունքին ենք, հեռվից հեռու ենք, ինչ որտեղ վստահ եմ, ոնց որ ես եմ ինձ քիչ թե շատ մեղավոր զգում, որ հիմա այդտեղ չեմ, ձեր կողքին չեմ, ոչ մի ձևով չեմ մասնակցում, ինձպես շատերն են դա զգում, որ ասում են, ինչ հիվանդ մորը
գումար ուղարկես բժշկվելու համար, ինչ կողքին լինես, մի երկու քաղցր խոսք ասես։ Հիմա այդ քաղցր խոսքը չգիտեմ, հերվից հերու եմ ասում, բայց ձեզ հետ ենք, ձեզ շատ սիրում ենք ու այս բոլորիս նպատակի համար ուզում ենք, որ մեր երեխաները, մեր թոռները, մեր բոլորիս, մեր սերունդները, գալիք սերունդները ճահճի մեջ չապրեն։ Այսօր ամուսինս երկու բառով ասեց, «Էս ոնց որ ռոկի կռիվնա մուղամի դեմ»։ Ու ռոկը միշտ հաղթել է։ Այս երիտասարդները, այս մեր նոր սերունդը շատ լավն են, տեսնում եմ։ Արդեն իրենց պահվածքից, խոսքից, գրագետ ու խելացի, հպարտ ու անվախ, այդ որ տեսնում ենք արդեն հերիք է, արդեն այդ հաղթանակ է։ Նենց որ, ես էլ ասեմ, կարճ եմ ասում, Եռանկյունի ֆիլմը, եթե չեք դիտել, մեր ժամանակվա ֆիլմերից էր ու լավ ֆիլմեր, որ որդուն ճանապարհում է պատերազմ, իհարկե նկատի չունեմ, բայց միտքս հիմա ասեմ, այն որ ասում եմ, Աշխարհաբեկ ջան, շատ բարձրահասակ է լինում Աշխարհաբեկը, մայրն ասում է, Աշխարհաբեկ ջան, գլուխը ցած կպահես։ Հիմա ես էս մեր ջահելներին եմ ասում, ուշադիր կլինեք, 10 չափեք, 1-ը կտրեք ու բոլորիս համար կարևորը, որ ոչ մեկի գլխից մաս չպակասի, կարևորը, որ խաղաղ ընթացք լինի ու հուսամ խաղաղ ձևով էլ ավարտվի ու մեր նպատակը իրականանա բոլորիս։ Անտարբեր չեք, ես էլ ուզում ասել, ու հաղթելու ենք, կոչել արեցի, վերջ, հանդիպելու ենք, որքան հնարավոր է, հաճախ, ու ես իմ ձևով, իմ դրականով, իմ էներգիայով, ինչով որ կարողանալու եմ միանալ, մի բան փոխանցել, մի բան էլ տալ, այդպես եմ միանալու, կտեսնվենք։